Հոկտեմբերի 29-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքի եղանակային պայմանների ձևավորման վրա կշարունակի ազդել անտիցիկլոնային դաշտը։ Բացառություն կկազմեն միայն Գեղարքունիքը, Սյունիքը եւ Արցախը, որտեղ հատկապես գիշերային ժամերին Կասպից ծովի կողմից կունենանք խոնավ օդային հոսանքների որոշակի ներթափանցում։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ հանրապետության մեծ մասում պարզ երկինք է, բացառությամբ Գեղարքունիքի, Սյունիքի եւ Արցախի, որտեղ կան անպամացության կուտակումներ։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետության մեծ մասում սպասվում է առանձնատեղումների եղանակ, միայն Գեղարքունիքում, Սյունիքում եւ Արցախում հատկապես գիշերային ժամերին սպասվում են թույլ տեղումներ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվելու։ Շիրակում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը 0-5 աստիճան ցուրտ է, ցերեկը 9-ից 13 աստիճան տաքություն է։ Տեղումներ չեն լինի նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտիներում գիշերը 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը պետք է սպասել 2-ից 5, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում է փոփոխական անպամացություն, գիշերային ժամերին առանձին հատվածներում գտիտվեն տեղումներ Թածցյան եւ Ծնախառն անձրևի տեսքով, գիշերը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Կայուն եղանակը կպահպանվի նաև Լոռի Տավուշ հատվածում, Լոռիում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Տավուշում գիշերը սպասվում է 0-ից 5, ցերեկը 15-ից 19 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում սպասվում է առանձնատեղումների օր, լեռնային գոտիներում գիշերը 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 9-ից 11 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 5, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում կպահպանվի եւ պարզ երկինքը եւ առանձնատեղումների եղանակը։ Արարատի մարզում գիշերը 4-ից 6, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն է, Արմավիրի մարզում գիշերը 1-ից 4, ցերեկը 16-ից 18 աստիճան տաք է։ Վայոց ձորի մարզում փոփոխական անպամացություն է սպասվում, սակայն տեղումներ չեն լինի։ Լեռնային գոտիներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 10-ից 12 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 7, ցերեկը 15-ից 19 աստիճան տաքություն է։ Սյունիքում վաղը անպամաց է, հատկապես գիշերային ժամերին սպասվում են թույլ տեղումներ։ Հովտային գոտում գիշերը 6-ից 10, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 5, ցերեկը 7-ից 12 աստիճան տաք է։ Արցախում սպասվում է թույլ անձրև, առանձին հատվածներում նաև մառախուղ, գիշերը 6-ից 10, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն է։ Մայրաքաղաքում վաղը սպասվում է արևառատ, առանց տեղումների եղանակ, գիշերը 4-ից 6, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն է։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները եւ կանխատեսումները։ Կհանդիպենք վաղը։